Մենք հայերս ունենք մեկ հատ թևավոր խոսք, ըստ որի հայ տղամարդը պետք է անի 3 բան. ծառ տնկի, տուն կառուցի եւ որդի ունենա։ Բարև ձեզ։ Եթերում է 3+2-ը, որի ժամանակ մենք բացահայտենք, թե հայ տղամարդու կերպարները իրականում ինչ 3 բան պետք է անեն իրենց կյանքում։ Մենք խոպանչիներս ասեմ, բրատիշկա, ամենաառաջինը պետք է խոպանում ունենանք ժենուշկա ու երեխեք, երկրորդը պետք է ստեի կնկանից թաքցնենք ընդեի ժենուշկային ու երեխեքին, եւ երրորդն ու ամենակարևորը, բրատիշկա, մենք պետք է մեր այն դուբլյոնկեն, որով 10 տարի առաջ մեկնել ենք խոպան, լավ պահենք, որ դրանով էլ հետ գանք։ Մենք քյարթուներս, ախպեր ջան, ամենաառաջինը, բացի թզբեղ վրցնելուց, պետք է երկարացնենք մեր ճկուտի եղունգը, ընկերս։ Երկրորդը, բացի տեղին երդվելուց, պետք է կարողանանք պպզելուց պահել մեր հավասարակշռությունը։ Եվ երրորդն ու ամենակարևորը, ընկեր ջան, բացի Instagram-ում Նիվի Ռուլին սթորի գցելուց, պետք է կարողանանք անգիր հիշել ռաբիզի բոլոր գոհարները, ընկեր ջան։ Արա, այն ջահելը, որ Սեմուշկի էին ղրկե, ինչ եղավ, արա։